Դե լավ, մեկը պիտի առանց ամաչել խոսի այս մասին, թե ինչ է սկսում կատարվել կնոջ գլխում, երբ նա համ տղա է ունենում, համ աղջիկ։ Լուրջ եմ ասում։ Տեսեք, երբ տղայի մամա ես դառնում, քո մեջ ավտոմատ Պերլուիջի Կոլինան է արթնանում։ Մեծն դատավոր, նայում եմ Միքայելիս ու մտածում, տեսնես այդ որ աղջիկն է արժանի իմ էս հրեշտակին։ Մեզ տղա սնող մամաներիս հնարավոր չի գոհացնել։ Մենք իդեալական տղամարդ ենք մեծացնում մի հատ անծանոթ ու շատ բախտավոր աղջկա համար։ Բայց հենց շրջվում ես դեպի աղջիկդ, էս ողջ էգոիզմը մի վայրկյանում ցնդում է։ Նայում եմ իրան ու մտածում, Աստված ջան, բայց անմեղ հրեշտակիս ոնց եմ տալու մեկին, որտեղից գտնեմ մի այնպիսի տղամարդ, որ ձեռքերի վրա պահի, եւ ապագա փեսայի նկատմամբ պահանջները թռնում են ուղիղ դեպի տիեզերք։ Արդյունքում մենք ուրիշների տղաներից կատարելություն ենք պահանջում, իսկ մեր տղաներին ուրիշ աղջիկներին տալ չենք ցանկանում։ Замкнутый круг։ Իսկ հիմա, մամաներ ջան, ասեք, մենակ իմ մոտ ա թափել, թե ինձ նման համախոհներ կան, հոլովակին մոտենալ հումորով։